Այսօր նշվում է Գյումրու հայորդյաց տան մեկամյակը։ Հայորդյաց տունն իր հարկի տակ կրթում ու դաստիարակում է նոր սերնդին։ 2007 թվականին, երբ այս նպատակով սկսվեց վերակառուցվել նախկին սպայի տան շենքը, քչերը կպատկերացնեին, որ այն կվերածվի մի յուրօրինակ հաստատության, աշխատանքի և ուսուցման համար անհրաժեշտ բոլոր պայմաններով ու հնարավորություններով։ Առաջին օրվանից, որ մենք զբաղվել ենք թեմի գործերով, միշտ մեզ համար առաջնահերթություն է եղել սոցիալական աշխատանքը, երիտասարդների հետ աշխատանքը, մանուկների հետ աշխատանքը, այսինքն տրված է եղել մեր հասարակության մոտ եկեղեցու նկատմամբ պատկերացումը, որ մտածել են եկեղեցին միայն ծիսակադարության պես զբաղվում։ Մենք ուզեցել ենք փոխել այդ համոզումը ժողովրդի մեջ և վերականգնել եկեղեցու այն առաքելությունը, որի բնե ի ծնե իրենն էր, այսինքն հասարակության բոլոր խավերին օգտակար ծառայություններ մատուցել։ Ուրեմն այդ ծիրի մեջ էլ ընկնում է հայորդյաց տան գործունեությունը։ Ասեմ, որ Հայաստանում գործող 7 հայորդյաց տներից մենք երևի միակն ենք, որ չենք ձևավորվել նախկին պիոներ պալատների հենքի վրա, այսինքն եթե նրանք որոշակի բազա են ունեցել աշխատանքի, մենք որևէ բան չենք ունեցել, մենք մեր գործունեությունը սկսել ենք դատարկ պատերի մեջ և մեկ աշակերտից հասնելով մինչև 300 և ավելի, մեկ տարին չբոլորած։ 2014 թվականի դեկտեմբերի 4-ին հայորդյաց տան հանդիսավոր բացման արարողությանը վեհապար հայրապետը նշեց. Յուրաքանչյուր գյումրեցի պիտի ցնծություն և ուրախություն ապրի, այստեղ տեսնելով իր երեխային։ Իբրև տեղի մարդ Շիրակից է մի առաջնորդի ցանկություն, որ Գյումրին ունենա Մայրաթուր Սուրբ Եշմիածնի Հովանու ներքո հայորդյաց մանկապատանեկան ուսուցողական կենտրոն, որտեղ երեխաները կսովորեն այն ինչ, որ կցանկանան սովորել, և բացի դրանից կստանան նաև որոշակի հոգևոր դաստիարակություն։ Մեր հաստատությունում մոտ 320 սան է կրթվում, իհարկե դեռ բոլոր դասարանները հրամանագրված չեն այն առումով, որ դեռ շինարարական խնդիրներ ունենք և շինարարությունը դեռ հանձնված չէ, բայց ասեմ նաև, որ մենք նաև առանց վարձավճարների աշխատում ենք թափառող երեխաների հետ, հաշմանդամություն ունեցող երեխաների հետ, մուրացիկ երեխաների հետ, դպրոցից կտրված երեխաների հետ, որոնք փողոցում ինչ-ինչ առարկաներ են վաճառում, այսինքն ծնողները նրանց մղում են այդ աշխատանքի, մենք նաև այդ երեխաների հետ ենք աշխատում, նրանց հետ դասապատրաստում ենք իրականացնում, ներգրավում ենք որևէ դասարանում, որպեսզի երեխան կամաց-կամաց ինտեգրվի իր հասակակիցների միջավայրին։ Գյումրու հայորդյաց տունը Մայր Աթոռի և Հայկական Բարեսիրական Ընդհանուր Միության Հովանու ներքո գործող 7-րդ հաստատությունն է, նորոգվել ու բարեկարգվել է ամերիկահայ բարերար Սանդրա Լայթներ Շահինյանի աջակցությամբ։ Ցանկանում եմ դառնալ նկարչուհի, այդ իսկ պատճառով նկարչությամբ եմ զբաղվում, սա գծանկար է, դե նկարում եմ, որպեսզի ապագայում ավելի լավ կարողանամ նկարել։ Գրեթե անվճար է երգչախումբը, մնացածը սիմվոլիկ վարձավճարներ են 3-5000 դրամի սահմաններում, հիմնականում գերակշռող մասը 3000 դրամի կարգի է, և մեկ տարվա ընթացքում մենք միայն աճ ենք արձանագրել, որ խիստ ուրախալի է մի կառույցի համար, որ սկսել է իր գործունեություն դատարկ պատերով։ Նաև նշանակություն ունի կամ նպատակ ունի, որովհետև երբ որ ծնողը չի վճարում, անփույթ է լինում, իր համար մեկ է լինում, երեխան մի բան կսովորի, թե չի սովորի,
Իսկ երբ վճարում է, արդեն շահագրգռված է լինում և որակ է պահանջում։ Եվ նաև ուսուցիչը պարտավորված է լինում ու որակ ապահովելու։ Դրա համար հայրենիքի ստումն էլ հիմնականում վճարովի է։ Բացառություններ կան և բացառություններ լինում են այնպիսի ընտանիքների նկատմամբ, որոնք իրոք ոչ մի կերպ հնարավորություն չունեն վճարելու։ Պետր Վարամսից և աշակերտների, այսինքն սաների թիվը 18-ն է, սակայն սկզբում շատ քիչ էին երեխաները, մի քանի համերգներ ունեցանք և դրանից հետո համալրվեց արդեն, չնայած մենք հույս ունենք, որ կավելանանք նորից։ Երկում ենք տարբեր ժանրի երգեր, հիմնականում մանկական ստեղծագործություններ, մանկական խմբերգեր, ինչպես հայ կոմպոզիտորների, այնպես եւ արտասահմանյան կոմպոզիտորների։ Հայորդյաց տներում կազմակերպվում են պատմության, լեզվի, համակարգչային գիտելիքների, արվեստի, երաժշտության, պարի, ձմեռային աշխատանքների և սպորտի ամենօրյա պարապմունքներ։ Ընդհանուր առմամբ հայորդյաց տներում սովորում են 4-ից 21 տարեկան մոտ 4000 աշակերտներ։ Գործում է 3 նկարչական տարիքային խմբեր՝ փոքրերի, միջին ու մեծերի, փոքրերի և մեծերի տարիքային սահմանափակում չունենք, հիմնականում փոքրերի խումբը հաճախում են մանկապարտեզա տարիքային երեխաները, մեծերին էլ ըստ ցանկության, ուսուցանող փոքրերի խմբի փոքրերի հետ ավելի ազատ է, ինչ որ դասակարգ չունենք հատուկ ձևակերպված, հիմնականը քույների հետ է իրանց աշխատանքը, նյութի ծանոթանալու, տեխնիկաների հետ, հետս հետ է արդեն զարգացումը, իսկ միջին ու մեծերի խմբի հետ արդեն ուսուցումը այլ է, հիմնականում գծանկար, քունանկար, կոմպոզիցիա առարկաներն են անցնում, յուրաքանչյուրն ունեն իրենց առանձնահատկություններն ու տարբերությունները։ Դիզայնի դասարաններից մեկն է, մեզ մոտ տարբեր առաջին ձեռքի տակ եղած պատահական իրերով մենք կարող ենք դեկորատիվ տարբեր հետաքրքիր դեկորատիվ իրեր ստանալ, սկսած պլաստիկ շշերից, միանգամյա օգտագործման առարկաներից, լամպերից, օրինակ հենց հիմա ամանորի համար հետաքրքիր դեկորատիվ իրեր ենք ինտերիերային ստանում, ու մեզ մոտ նաև պատիկայի դասեր կան, այսինքն կդորի նկարազարդում, տակ պատիկա, սառը պատիկա։ Շնորհքի առումը փառք Աստծո, ինչպես միշտ, ինչպես բոլոր մյուս տեղերում, Գյումրին շնորհալի երեխայի պակաս երբեք չի ունեցել, չի էլ ունենա, կարծում եմ Շիրակի հողը շատ բեղուն է շնորհալի արտիստիկ երեխաներով։ Հայորդյաց տների սաները մասնակցում են տարբեր փառատոնների, ցուցահանդեսների, մրցանակաբաշխությունների, մշակութային և սպորտային տարբեր մրցումների, թե երկրում, թե երկրից դուրս, աշխարհի տարբեր կողմերում։ Շինության պայմաններ այնպիսի բարձր մակարդակ ունեն, որ ինձ թվում է յուրաքանչյուր ծնող պետք է որ ունենա ցանկություն և ցգտում այստեղ մարզելու իր երեխային, տալու մարզվելու իր երեխային, իսկ սպորտային տեսանկյունից ասեմ, որ սպորտային կարատեն ի տարբերություն մնացած բոլոր մարտարվեստների այսօր արդեն ունի ցգտում դառնալու օլիմպիական ձև, և մենք շատ հուսով ենք, որ 2020 թվականի Տոկիոյում կայանալիք օլիմպիական առաջնությանը մենք արդեն կլինենք ռեալ գրանցված մարզաձև։ Արցանագրել ենք բազմաթիվ հաջողություններ, մեր սաները մասնակցել են տարբեր մրցույթների, փառատոնների, զբաղեցնելով մրցանակային տեղեր։
կարող եմ արձանագրել բոլորովին վերջերս ՍՄԱԿ-ի գրասենյակում կայացած ցուցահանդեսին, մեր քանդակի դասանիսան Տիգրան Աբաջանի հաջողությունը, որ զբաղեցրեց առաջին մրցանակային տեղը, իսկ նկարչության դասանի 8 սաների աշխատանքներ ընտրվեցին լավագույն 50-ի շարքում։ Մեկամյա գործնեության ընթացքում մանկապատանեկան համալիրը շահել է քաղաքացիների սերն ու վստահությունը։ Կրթական հաստատությունում գործում է նախակրթարան։ Հայորդյաց տան տնորենի նախաձեռնությունն է։ Նպատակն է նախադպրոցական տարիքի երեխաների մեջ վաղ տարիքից արտացնել սեր արվեստի ու մշակույթի նկատմամբ և ապահովել նրանց ողջ օրվա զբաղվածությունը։ Բարելուց ընդհանրապես չեմ հոգնում, տանը պարերս շատ եմ փորձում, բակինգերների համար միշտ պարեր են կազմակերպում ու ես իմ պարերը միշտ ցույց եմ տալիս իրենց։ Առաջնային նպատակը երեխան է և նրա դաստիարակությունը։ Այս սկզբունքով ենք առաջնորդվում և մեծագույն սիրով յուրաքանչյուր մանկավարժ վերաբերվում է իր դասանի սաներին։ Այս հաստատություն մտնող յուրաքանչյուր երեխա շրջապատված է սիրով։ Հայորդյաց տունը շարունակում է իր գործունեությունը, համակողմանի զարգացման ու գրագիտության բարձր մակարդակ ապահովելու հեռանկարով։